Ուվ չգիտեմ այս կյանքը շատ անարդար է։ Կերածս ընդամենը երկու հատ դոնատ է էլի, բայց որ կսարքին կանգնում եմ, ոնց որ երկու հատ ամբողջական գետաձի կերած լինեմ։ Չէ, շատ անարդար է իմ հանդեպ կյանքը։ Մի բան պիտի անեմ։ Ողջույն բոլորին, ես Շողիկն եմ եւ այսօր վերջապես խոսելու ենք կալորիաների մասին։ Քանի որ շատերդ եք այս վերջերս ինձ հարցնում, Շողիկ, որքան կալորիա է անհրաժեշտ մեր օրգանիզմին օրվա ընթացքում, թե որքան է պետք որպեսզի մենք նիհարենք, որքան է պետք որպեսզի մենք գիրանանք, այո, այդպիսի մարդիկ կան, եւ որքան է պետք որպեսզի մեր քաշը ընդհանրապես չփոխվի։ Այդ պատճառով որոշեցի ձեզ համար նկարել այս տեսանյութը։ Երբ ես էլ վերջապես որոշեցի նիհարել, կանգնեցի այն խնդրի առջև, որ չգիտեմ, թե օրվա ընթացքում որքան կալորիա պետք է ստանա իմ օրգանիզմը, որպեսզի ես նիհարեմ կամ գոնե պահպանեմ ես քաշը ու այլևս չգիրանամ։ Այդ պատճառով ես սկսեցի որոնել ինտերնետում, գտա բազմաթիվ տարբերակներ ու ֆորմուլաներ, թե ինչպես հաշվեմ այդ կալորիաները, թե օրվա ընթացքում որքան կալորիա պետք է ստանա իմ օրգանիզմը, բայց կար մեկ տարբերակ, որը ինձ ավելի ճշգրիտ թվաց, դա Հարիս Բենեդիկտի ֆորմուլաներ, որի հետ եւ այսօր կծանոթանաք նաեւ դուք։ Այդ պատճառով վերցրեք ձեր թղթերը, գրիչները, հաշվիչները, որովհետեւ հիմա բարդ մաթեմատիկական խնդիր ենք լուծելու։ Դե ինչ, գնացինք։ Եվ այսպես դուք պետք է հաշվի առնեք, որ չկա մի ինչ-որ թիվ, որ ընդհանուր է բոլորի համար։ Այդ պատճառով պետք է հաշվի առնեք մի քանի բաղադրիչներ, դա սեռն է, տարիքը, հասակը եւ ձեր ներկայիս քաշը։ Դուք հուսով եմ վերցրել եք ձեր տետրերն ու գրիչները, ես ձեզ այդ ամեն ինչը կներկայացնեմ պատի վրա։ Կանանց համար ենք հիմա մենք հաշվում։ Սկսեցինք 655-ին, գումարում ենք փակագծերի մեջ 9.6-ը, բազմապատկում ենք ձեր ներկայիս քաշով։ Ես հիմա այստեղ իհարկե չեմ գրիմ ներկայիս քաշը, բայց վերջնական արդյունքից դուք արդեն կարող եք ինքներդ էլ հաշվարկներ անել։ Փակում ենք փակագիծը, գումարում ենք փակագծի մեջ 1.8-ը, բազմապատկում ենք ձեր հասակով, փակում ենք փակագիծը, դրանից հանում ենք փակագծի մեջ 4.7-ը, բազմապատկում ենք ձեր ներկայիս տարիքով։ Հուսով եմ այս թիվը տեսնելով դուք չվախեցաք, քանի որ սա դեռ վերջը չէ։ Ուղղակի այս թիվը այն կալորիաների քանակ, թե որը դուք կարող եք ստանալ օրվա ընթացքում, եւ ուղղակի ձեր անկողնում պարկած կամ նստած առանց որևիցե մի բան անելով եւ ստանալով այս քանակի կալորիաներ, դուք ընդհանրապես չգիրանաք ընդհանրապես։ Բայց քանի որ մենք բոլորս էլ որևէ գործողություն օրվա ընթացքում կատարում ենք, ապա այս թվին պետք է բազմապատկենք մեր ակտիվության գործակիցը։ Եթե դուք օրվա ընթացքում որևիցե բան չեք անում, ուղղակի քայլում եք, զբոսնում եք, այդպես թեթև գործողություններ եք կատարում, ապա այս մեր թիվը բազմապատկում ենք 1.2-ով։ Եթե դուք գոնե մի փոքր ակտիվ եք, գոնե տանը մարզվում եք, դուրս եք գալիս, զբոսնում եք, ապա այս թիվը բազմապատկում ենք 1.3-ից 1.4-ով։ Եթե դուք շաբաթական 3-ից 4 անգամ մարզվում եք կամ տանն եք մարզում կամ մարզասրահում դուրս եք գալիս, զբոսնում եք, ապա այս թիվը բազմապատկում ենք 1.5-ից 1.6-ով։ Եթե դուք ակտիվ եք շաբաթվա ընթացքում 5-ից 6 անգամ գնում եք մարզասրահ, առավոտյան վազում եք, ապա այս թվին բազմապատկում ենք 1.7-ից 1.8։ Եթե դուք շատ ակտիվ եք, մարաֆոն եք վազում կամ օրվա ընթացքում շատ-շատ գործողություններ եք անում ու շատ մարզվում եք մարզասրահում, ապա այս թվին բազմապատկում ենք 1.9 կամ 2։ Քանի որ ես շաբաթվա ընթացքում գոնե մի քանի անգամ տանը մարզվում եմ, վարժություններ եմ կատարում, քայլում եմ, զբոսնում եմ, այդ պատճառով ես այս թվին կբազմապատկեմ 1.5։ Ահա եւ ստացված թիվը, որը ես կարող եմ ստանալ օրվա ընթացքում եւ ընդհանրապես չգիրանալ։ Բայց եթե ցանկանում եմ ես նիհարել, ապա այս թվից մի փոքր ավելի քիչ պետք է ուտեմ, իսկ եթե ցանկանում եմ գիրանալ, իհարկե որը չեմ ուզում, պետք է այս թվից ավելի շատ կիլոկալորիաներ օգտագործեմ 1 օրվա ընթացքում։ Այս ամենը միայն կանաց համար է, հիմա անցնենք տղամարդկանց։ Ֆորմուլան գրեթե նույնն է, ուղղակի թվերն են տարբեր։ 66-ին պետք է գումարենք փակագիծը բաց 13.7,
Դրան բազմապատկում եք ձեր ներկայիս քաշը, փակագիծը փակում ենք, գումարած, փակագիծը բաց, 5, բազմապատկում եք ձեր հասակով, փակագիծը փակ, հանում եք 6.76 անգամ ձեր ներկայիս տարիքը, փակագիծը փակում եք։ Ահա, այս ստացված կալորիաների քանակը, ինչպես եւ կանանց մոտ, այնպես էլ ձեզ մոտ, պետք է բազմապատկենք ձեր ակտիվության գործակցի հետ, որը եւ նույնն էր, որը եւ նշել եմ, կարող եք նորից հետ տալ եւ նայել։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, դուք արդեն գիտեք, թե ինչպես է պետք հաշվել, թե օրվա ընթացքում որքան կալորիա է ձեզ անհրաժեշտ, որպեսզի դուք նիհարեք, պահպանեք ձեր քաշը եւ գիրանաք, ինչքան էլ որ զարմանալի է, կան այո այդպիսի մարդիկ, ովքեր ուզում են գիրանալ։ Եթե ցանկանում եք նոր տեսանյութեր այն մասին, թե ինչպես օրվա ընթացքում հաշվել կալորիաները, ինչքան սպիտակուց, ածխաջուր եւ ճարպ է հարկավոր մեր օրգանիզմին օրվա ընթացքում, ապա գրեք մեկնաբանություններում, ես կկարդամ եւ անպայման կնկարեմ այդ մասին տեսանյութ։ Դե ինչ, հաջողություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Bye!